Մենք նոր էինք տունը կառուցել, դեկտեմբերին պիտի բացում անեինք արդեն, երկու հարգանի տուն հիմքից նոր ծարկել ենք, ես ու ամուսինս իրար հետ։ Նոր բացումը պետք է արվեր, բայց չստացվեց, հենց թողել ենք եկել։ Սկզբից հոկտեմբերին եկել ենք, 20 թվականի հոկտեմբերին եկել ենք Չարենցավան, այնուհետև տեղափոխվել ենք ստեղ, Վարձով ենք եղել։ Ես եմ իմ արդեն 5 երեխաներս, ամուսինս, տեքրս և կեսրայրս, 9 շոգեք։ Արցախում Քաշաթաղի շրջան Սուզգյուղում էինք բնակվում, Մուշքույր էի աշխատում։ Եկել եմ երեխաներին տեղավորել եմ դպրոց, ստացել ենք և շատ մեզ օգտակար եղավ, այդ պահին չունենք վառելան, երկար ժամանակ օգտվեցինք, շատ լավ արվում է.